Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Գնացածիկ 4 օրը 1 ստուգումների տակ եմ, շատ ուրախ եմ, որ Հայաստանում պրոբացիոն ծառայությունը այդքան լավ աշխատում է, թեպետ արդեն մի ամիսը արդարադարձում չունի նախարարը։ Հուսով եմ, որ այս մեր աշխատանքային ռեժիմը պրոբացիոն ծառայությանը կշարունակվի մնալույն այդ իմաստով, որովհետև որևէ խախտում արձանագրված չի, ամենայն դեպս ես զարմացա, որ ձեզ մոտ այդպիսի գրություններ կան, որովհետև իրենք մի քանի անգամ, ասում 10 անգամ եկել են մեր տուն, այդ թվում պարբերական այդ հրապարակումներից հետո և երբևէ նման արձանգի մասին մենք չենք տեսել։ Արձաբանում է չեն ուզել, չէ, դուք առաջին են, որ հրապարակված դատան արձաբանում, հրապարակված տվյալներով։ Բաժակցում եմ, որ ավել շշով եմ խմբել։ Կալանքի տակ կալանավոր էի, հիմա տանից եմ գալի, չասեք տանից է գալել, իշ առանակում է շշով։ Կալանք ձեզ է բաժակցում Ներշնաս տվյալները հրապարակեցինք, քանի որ ստացվել է հայտարարումով, դատան համապատասխան գործություններ հաստիագրումն է պրոբացիոն ծառայությանը, ուղղակի իրենց ծառայության բնույթից ելնելով, դատանի միաձեռնում են, որ արձանագրված է բացակայություն։ Դատանը համեմատում է, հետո թույլ տվել է, թե թույլ չի տվել, դա խախտում կհամարվի, թե չի համարվի, կորոշի դատանը։ Ինչ վերաբերում է լրատվության միջոցի ներկայացուցիչների հետ հաղորդակցման ձևաչափին, դատանը շատ լավ հիշում է յուրաքանչյուր առավելապես կարևոր հանգամանքներ, դատանի դիմակ կարևոր հանգամանքներ։ Եվ այո, դատան նշել է, որ բնային կալանքը իր որոշակի սահմանափակումներով ինչ-որ ժամանակին նշում է ձեր պաշտպանակավոր կալանքը, շրջանակել կապված կամ ուշակի արդյունքը կապված են չէ հիանատորական հիմնակությունը թույլատրումներ կամ պայմանների ոչ։ Վրատության միջոցի ներկայացուցիչներն դատանը կանևոր մինչև կհասցնի դատական նիստերից հեռանալը վրատության միջոցի ներկայացուցիչներն ձեզ դատական նիստերի դարաշրջում ձեր ասած բնից հարցերից տալիս են ուքել, ուր եթե պատասխանում եք, բայց դատական նիստ ավարտելուց հետո, որպես այդպիսի, դատական նիստի ընթացքում արդյունքի միջոցները իրենց գործունեությունը, իրենց գործունեությունը ծավալում են։ Նիստի ավարտելուց հետո ունենք, դատական նիստերի դահլիճում են մի հարց տվեցին։ Նիստերի դահլիճից դուրս, որպես այդպիսին, այդ հաղորդակցությունը դատանը թույլ չի տվել։ Ինչ վերաբերում է պաշտպանների միջոցով այդ ձեր ասացի հարց պատասխան ձևաչափին, այդ մասում դատանը այն ասել է, որ դուք կարող եք շարունակել։ Ինչի որոշման մեջ արձանագրված է, որովհետև փոխանցված կանանքի կիրառման ժամանակ է որոշվում այդ մասին արձանագրված չի եղել, և դուք այդ ձևաչափով հաղթացվել եք արտաքին աշխարհի հետ, ձեր խոսքի իրավունքը կիրացրել։ Հետևաբար դատանը չի կարող, որ այդ որոշման մեջ արձանագրի մի բան, որը ժամանակին արգելված չի եղել կամ տարբերակված մոտեցում իմաց չի ցուցաբերում։ Իսկ արդեն դատական նիստերի դահլիճից դուրս կլինի լրատվության միջոցի ներկայացուցիչ ծուն գործող վարքի մասնավոր մասնակից կամ բաղթի ուժանդակող անձ կամ այլ անձ, բացի ազգային ժողովի գործող պատվաններից շփումները կարող եք ձեր ներձար ասկականների հետ, որի դուք ուղղություն են կա, այդ ձեր պաշտպանների հետ։ Սա որպես դատանի պարզաբանում որոշման մեջ արձանագրված տվյալների, եթե որևէ անպարզ չէ կա։ Հա, ես հարցնում եմ, ես եկավել եք։ Ձեր բացատրությունից ես ճիշտ հասկացա, որ դիցուք նիստը հիմա դուք կապում եք, ավարտվեց ենթադրենք, ես այստեղից մինչև շենքի ծելը ինչ հասցրեցի, կարամ պատասխանել վերաբերյալ։ Հենց շենքի շեմը հատեցի, եթե իրավունք չունեք պատասխանել։ Շենքի ծայրը չէ, բայց դատական նիստերի դահլիճից դուրս գալուց հետո, որովհետև դատանը նշեց, որ երբոր դատանը միշտ ասում է, դատական նիստը փակված է, բայց հաշվի առնելով, որ մինչ այս պահը, մինչև 2024 թվականի սեպտեմբերի 10-ը, երբոր ձեր նկատմամբ կիրառված եղեք կալանք և դատական նիստը փակելուց հետո այդ իրավիճակը տեղի ունեցել, այսինքն լրատվության միջոցի ներկայացուցիչները դուք եք
հավատանը թե հավատացվել է արգելը, բայց ձեր պաշտպանների միջոցով ինք հարցում պատասխան թույլատրել է։ Եվ հոդվածներն են։ Հիմա հոդվածի տեսքով այդ հավատացվել։ Չէ, դրանք տարբեր բաներ են։ Այսինքն ինձ համար տարբեր բաներ են, հոդվածը հոդվածը, մենախոսությունը, իսկ հարցու պատասխանը երկխոսությունը։ Ձեր հոդվածները ձեր փոխարինորդներ են համացացում։ Իմ հոդվածները գրվում է իմ կողմից, փոխանցվում է փաստաբաններին, փաստաբանները փոխանցում են նրա համիջոցներին, այն զլմ-ները, որոնք հետաքրքրված են և նրանք շատ են ու շնորհակալ են, տպում են, համեկ օրինակ չի տպում։ Դա այլ անձանցել հավատարություն չի։ Բայց ողնան դուք պարզապես նվիրակրիք։ Որ դա չի ենթադրում, որ պատական ըստ իրավունքից հետո դուք կարող եք 10-20 սպասել դրանցում և հաղթացել դրանցում։ Ես ուզում եմ դուք իմանաք, դուք առաջ անցած կրայեցիք ինձանից երկար կապրեք, երևի դա լավ է, այս բանը։ Ես 2 րոպեից ավել պատճառ դատարան, 2 րոպե 30 վայրկյանից ավել, երբեք այսպես ասած հարցազրույց չեմ տալու։ Սիրտս վկայում էր, որ ես թեմայով բացվել եմ, չգիտեմ քի։ Նստած YouTube-ով նայել եմ իմ տնային կալանքից հետո ամենամաքսիմալ շփումը, որ ես ունեցել եմ այստեղից մինչև ինձ ուղեկցող ոստիկանի մեքենա, 2 րոպե 30 վայրկյան է եղել։ Այսինքն ձեր ասած ժամկետները բնականաբար խելամիտ պահպանվելու են։ Այսօր չափը կշտկալի, որովհետև ինստերի դահլիճից դուրս ոտերս ցավում է, մեջքս ցավում է, լիքրեշն եմ ավարտելու սեղանից։ Նրան ասեմ, մենք իրար հասկացանք, ես ձեզ հասկացա ձեր դիրքորոշումը։ Ուզում եմ ավելորդ պրոբլեմ չսարգենք, որովհետև այս դատական նիստերը բացի իրանց իրավական նշանակությունից ունեն նաև ինձ համար քաղաքական նշանակություն, միակ տեղն է, որտեղ հնարավոր է ԶԼՄ-ները չփվել։ Այդտեղ արհեստական արգելքները էլ ավելի են ամրապնդելու ինձ այն տեսակետի մեջ, որ քաղաքական սահմանափակումները գերական են դառնում իմ ամենստանդին եկանալ։